Հրապարակը գրում է ԿՊԱ-ական իշխանությունների համար բանակը ոչ թե երկրի պաշտպանության, հզորության խորհրդանիշն է, այլ հավաքատեղի, որտեղ ամենակարևորը սննդի մատակարարումն է։ Առաջ զինվորին ելակով էին կերակրում բանակին լավ նայելու չափանիշը ելակներ, այժմ ջրիկ ճաշը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է զորամաս, հետևել թե ինչպես են ճաշ տալիս զինվորին։ Նրա խոժոր հայացքը անշուշտ զգաստացրել է խոհանոցի աշխատողներին, բայց լավ կլիներ նման խիստ հայացքով հետևեր բանակի սպառազինությանը, զինվորների կացարաններին, մեր սահմանամերձ դիրքերին ու զին պատրաստությանը, արձանագրում է հրապարակը։ Փաստում կարդում ենք, նախորդին հայտնի դարձավ, որ հաջորդ շաբաթ Մոսկվայում նախատեսված է Փաշինյանի հանդիպումը Պուտինի հետ։ Մինչև այդ Ֆրանսիայի արտգործնախարար Քաթրին Կոլոնան էր հայտարարել Քիշնևում Փաշինյան-Ալիև հանդիպման մասին։ Թերթի ԱԳՆ-ի աղբյուրը հայտնում է, որ Մոլդովայի մայրաքաղաքում եվրոպական քաղաքական հանրության գագաթնաժողովի շրջանակներում Փաշինյանը Ալիևի հետ կհանդիպի հունիսի 1-ին։ Ավելին, նույն աղբյուրը հայտնում է Մոսկվայում սպասվող հանդիպումը իրականացվում է Քիշնևում հնարավոր համաձայնության գալու նպատակով, որ սպասվող փաստաթուղթը որոշակի առումով ունելի լինի նաև ռուսական կողմի համար։ Հնարավոր ռիսկերից ու խութերից խուսափելու համար Փաշինյանը պատրաստվում է Մոսկվային ներկայացնել Վաշինգտոնյան քննարկման փաթեթը։ Մոսկվայում հիմնական քննարկվող թեման առաջին հերթին կապված է լինելու Արցախում խաղաղապահների հետագա տեղակայման հարցի հետ։ Ժողովուրդն էլ տեղեկություններ ունի, որ Արցախում առաջիկայում հերթական մեծ հանրահավաքն է սպասվում մայիսյան երատոնին ընդառաջ։ Հանրահավաքը նախաձեռնել են Արցախի ստորագրահավաքը նախաձեռնած երիտասարդները, որոնց Հայաստանում միացել է Թագուհի Թովմասյանը, որը 2 օրում 5000 ստորագրություն է հավաքել։ Հանրահավաքը Արցախում Ադրբեջանի կողմից հայերի էթնիկ զտումը, ցեղասպանության քաղաքականությունը դադարեցնելու և եռակողմ հայտարարությունը կատարելու պահանջով է լինելու։ Այն մայիսյան հաղթանակների ոգով է կազմակերպվելու, կլինեն նաև դրան նվիրված ելույթներ։ Հանրահավաքի նախապատրաստական աշխատանքները սկսվել են ու չի բացառվում, որ այդ հանրահավաքին մասնակցեն նաև Արցախի իշխանություններն ու ընդդիմությունը, փոխանցում է ժողովուրդը։ Հրապարակը գրում է Նիկոլ Փաշինյանը 3 Պրահայում Չեխիայի բարձրաստիճան պաշտոնյաների խորհրդարանականների փորձագետների առաջ ելույթ ունեցավ իր սիրած թեմաների շուրջ՝ հեղափոխական ժողովրդավարական հմայքներ, տնտեսական աճ, ցնցող հաջողություններ կոռուպցիայի դեմ պայքարում ու վերջում հին դուդուկը միացրեց, թե ինչ փիսն է Ադրբեջանը, ինչ խաղաղասեր է Հայաստանը, բայց գնալով ավելի ու ավելի բարդ է դառնում բոլորին ապացուցելը, որ այն հանունին ինչի արվում էր հեղափոխությունը, լայնածավալ ժողովրդավարական բարեփոխումները իրականում միֆ են, պայքարը կոռուպցիայի ուստ վերային տնտեսության, մենաշնորների դեմ պատրանք ու ինքնախապեություն, իսկ վարչապետի կողքը կանգնած ինքնախապվողների զանգվածը, կորցնելով անվտանգության զգացողությունը, նոսրացել է ու ձգտում է զրոյի։ Ահա օրինակ ինչ է ասում Փաշինյանը խոսքի ազատության վերաբերյալ. Մենք ապահովել ենք խոսքի ու արտահայտվելու ազատությունը, շրջել ենք կեղծված ընտրությունների էջը, երաշխավորելով քաղաքացիների ազատ կամ արտահայտությունն ու որը իշխանության միակ օրինական աղբյուրն է։ Ինչ խոսք Պրահայում շատերը չգիտեն, թե ինչպես են անցյալ տարվա նոյեմբերին կեղծվել ԿՊ վարչության ընտրությունները, ինչ ճնշումների, քրեական հետապնդումների են ենթարկվում այն քաղաքապետերն ու գյուղապետերը, որոնց բախտ կամ դժբախտություն է վիճակվել հաղթել ԿՊ թեկնածուներին, և ինչպես է ամիսներով պարալիզացվում հականիկոլական թիմերի գործունեությունը, արձանագրում է ժողովուրդը։ Հասնել գրում է, որ Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդանական վեհաժողովին մասնակցելու նպատակով Անկարայում է գտնվում Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը, որը նաև ելույթ է ունեցել վեհաժողովին։ Ալեն Սիմոնյանը տեսանյութ է հրապարակել վերնագրելով «Եռագույնը Անկարայում», իթիվս մի շարք պաշտոնական հանդիպումների ուշագրավ է հանդիպումը Թուրքիայի խորհրդարանի նախագահի հետ։ Բանն այն է, որ թերթի դիտարկումներով կարծես թե Հայաստանի ազգային
միջազգային ժողովի նախագահներից միակ պաշտոնական այցը Թուրքիա ունեցել է Բաբկեն Արարքցյանը, այն էլ Թուրքիայի խորհրդարանի նախագահի մակարդակով հանդիպում չի եղել, իսկ ընդհանրապես թերթի տեղեկություններով թուրքական կողմը առանձնահատուկ վերաբերմունք է ցուցաբերել Ալեն Սիմոնյանին ու հայկական պատվիրակությանը։ Սիմոնյանի հետ հարցազրույցը թուրքական ԶԼՄ-ները լուսաբանել են մեծ ծավալով առանց ենթատեքստերի, գրում է Փաստը։ Հրապարակն էլ գրում է գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը, պարզվում է ևս մեկ անձից գնումների սիրահար է, վերջին մեկ ամսվա ընթացքում 13 պետական գնում է կատարել դատախազությունը, որոնցից որևէ մեկը մրցույթով չի եղել, մինչդեռ մեկ անձից գնումների ընթացակարգը կոռուպցիոն ռիսկեր է պարունակում։ Դատախազության ծրագրային սպասարկումը հանկարծ խափանվել է, կաթվածահար է եղել դատախազության աշխատանքը, անհապաղ պետք է դա վերականգնելու ծառայություն գնվի, որ դատախազության աշխատանքը չկանգնի, կամ խոշոր հրդեհ է տեղի ունեցել ու փրկարար ծառայությունը շատ արագ պետք է մեքենաներ ձեռք բերի։ Թերթը գրում է, որ մեկ անձից գնումների ընթացակարգը իրականացվում է անհետաձգելի իրավիճակներում և նշում է, որ վերջին մեկ ամսվա ընթացքում գլխավոր դատախազությունը մեկ անձից գնման ընթացակարգով մեկ անգամյա օգտագործման բաժակներ է գնել 150 000 դրամի, սեղաններ 708 000 դրամի, հուշանվեր 29 000 և 35 000 դրամի, հուշանվերի տուփ 140 000 դրամի, մակաբույծների ոչնչացման ծառայություն 300 000 դրամի, երկու հատ ղեկավարի բասկաթոռ 282 000 դրամի, ծաղկեպսակ 35 000 դրամի, խմելու ջուր 25,000 դրամի, շինարարական ապրանքներ 236,000 դրամի, նախագծերի պատրաստման ծախսերի գնահատում 995,000 դրամի, այսինքն որևէ անհետաձգելի գնում դատախազությունը չի կատարել։ Խմելու ջուրը, բասկաթոռը, սեղանը, շինապրանքն ու մակաբույծների ոչնչացումը պետք է օրեր առաջ նախատեսված լիներ, գնումների պլանում ընդգրկված լիներ։ 23 թվականի ընթացքում դատախազությունը 90 պետական գնում է կատարել, որոնցից 60-ը կրկին մեկ անձից գնման ընթացակարգով, գրում է թերթը։